Կրասարի դպրոցը հայ իտալական բարեկամության խորհրդանիշ Հայաստանում Իտալիայի արտակարգ և լիազոր դեսպան Ջովանի Ռիչուլին Աշոցքի տարածաշրջանում առաջին անգամ է։ Նորակառույց դպրոցը 3 բառով նկարագրեց հավատ ապագայի հանդեպ։ Շենքը շատ տպավորիչ է, շատ գեղեցիկ է։ Ինձ հատկապես դուր եկավ այն, որ դասարանները շատ լուսավոր են։ 88-ի երկրաշարժից 1 տարի անց Իտալիայի Վերոնա քաղաքի Լարենա Թերթի խմբագրությունը կրասարում դպրոց է կառուցել։ Շենքը 5 տարվա համար էր նախատեսված, սակայն գործում է 28 տարի։ Իտալիայում բնակվող ինժեներ Կարեն Քոքչյանը 2015 թվականին մոր հետ կրասար է այցելել, եղել է նաև դպրոցում։ Ծնունդով Ստամբուլցի բարերարը հեռացել է երազանքը սրտում պահած։ Ուզեցի շուրջս ժողվել իտալիո հայ համայնքը, ուզեցի շուրջս ժողվել իտալացիներ։ Շատ շվարած էի, երբ որ դեսած էի կրասարի դպրոցը, որ շատ վատ գացության մեջ էր գավիճը, ուրեմն հասկացա հոն վերանորոգելի կամը չի գար, ստիպված պետք է զերոյի սկսենք և քարաշեն դպրոց սարքենք։ Կարծես պատմությունը կրկնվեց նորից իտալացների օգնությամբ, իտալահայ բարերարի օգնությամբ սկսվեց նոր դպրոցի շինարարությունը։ Նորակառույց դպրոցը կահավորված է ժամանակակից գույքով, ունի սպորտ դահլիճ, կգործեն քիմիայի ու կենսաբանության լաբորատորիաներ։ Երկհարկանի դպրոցը 110 աշակերտի համար է նախատեսված։ Ճարտարապետը կրասար ոտք դնելուն պես որոշել է, որ շենքը պետք է վառ գույնով առանձնանա։ Քարերի այդպես շատ խիստ մոզեցումներ կան, ես ասացի, միայն այս ծիրանագույն տուֆն եմ ուզում, որ այստեղ լինի, որ ինքը միջավայրից, որտեղ արտիկ տուֆի շատ այսպես կառույցներ կան, որ գյուղման է գալիս նայում եք, որ ինքը նաև իր մտաղացման հետ նաև լրացնի իր գույնով։ Կրասարի միջնակարգ դպրոցի զանգն այս տարի հնչեց 80 աշակերտի համար, առաջին դասարանցիները 6-ն են։ Նազել Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, ժամը դրատվական։